Այսպիսին 2026 թվականի հունվարի 1-ի առավոտը Ահա։ Այսպիսին 2026 թվականի հունվարի 1-ի առավոտը Հայաստանի Հանրապետության վարչապետի կեցավայրում ես սենց տեսարան, ճիշտն ասած, շատ վաղուց չեմ հիշում։ Իհարկե պարզ է, որ այսօրվա ձյունը բազմաթիվ տրանսպորտային եւ այլ խնդիրներ կարող է առաջացնել, բայց շատ լավ առավոտ եմ համարում ամանորյա, որովհետև ձյունը իր հետ կարծես բերում եւ վերահաստատում է խաղաղությունը, բայց ուզում եմ նաև մեկ-երկու տպավորություն կիսել ձեզ հետ։ Հիմա որտեղից էր փոխվում, հա, հեսա։ Բարի լույս ձեզ, ժողովուրդ ջան, կրկին շնորհավորում եմ Ամանորը եւ շնորհավորում եմ երեկվա շատ գեղեցիկ երեկոյի եւ նոր տարվա դիմավորման արարողությունների առիթով։ Երեկ մեր տվյալներով, մեր ծառայությունների տվյալներով Հանրապետության հրապարակում ժամը 12:00, այսինքն նոր տարվա ամանորի պահին, նոր տարվա գալու պահին 21000 մարդ ա եղել շուրջ Հանրապետության հրապարակում եւ սա իսկապես կարծում եմ շատ հետաքրքիր է, որովհետեւ մենք պահպանելով մեր բոլոր լավ ավանդույթները ամանորի հետ կապված, նաև նոր ձևեր եւ կոմպոնենտներով հարստացնում ենք այդ ավանդույթը եւ ըստ էության երեկվա այդքան բազմամարդությունը նոր տարվա գիշերվա Հանրապետության հրապարակում ընկալում ենք նաև որպես ուղերձ, որ նման միջոցառումների պահանջարկը Հանրապետության հրապարակում ամանորի գիշերը մեծանում է եւ իհարկե կառավարություն, Երևանի քաղաքապետարան, մասնավոր հատվածի հետ համագործակցությամբ հետագայում անպայման նման միջոցառումների կազմակերպումը պետք է լինի մեր օրակարգում։ Երեկ իսկապես ստացված էր եւ դրոն շոուն էլ շատ տպավորիչ էր։ Ես անձամբ այնտեղ էի եւ հետևում էի, մարդկանց տրամադրությունը շատ լավ էր, շատ բարձր էր, շատ պոզիտիվ էր, բազմաթիվ զբոսաշրջիկներ կային։ Ես ձեզ ուզում եմ անկեղծ էդ էլ ասեմ, որ երբ որ դուրս ենք գալիս Հանրապետության հրապարակ, ես սպասում եմ, որ ավելի շատ օտարերկրացիներ պետք է լինեն, քան հայաստանցիներ, բայց անակնկալ էր ինձ համար հաճելի։ Իհարկե զբոսաշրջիկների բավական մեծ թվով ներկայությունը նույնպես հաճելի անակնկալ էր, բայց ինձ համար անակնկալ էր, որ բազմաթիվ հայաստանյան ընտանիքներ, ընտանիքներով էին եկել, այսինքն ես մարդկանց հետ շփվեցի, ովքեր տատիկ, պապիկ, հայրիկ, մայրիկ, երեխաներով եկել էին Հանրապետության հրապարակ եւ դա շատ գեղեցիկ էր։ Սփյուռքից բազմաթիվ ընտանիքներ կային։ Ես գոնե անձամբ հասցրեցի շփվել ընտանիքների, ովքեր Ռուսաստանից են, Միացյալ Նահանգներից են եւ իհարկե բազմաթիվ զբոսաշրջիկներ այլ երկրներից։ Կարճ ասած, ինչ եմ մտել ուղիղ եթեր, կարճ ասած ասելու, որ շատ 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 ուրախ եմ, որ 2026 թվականը դիմավորում ենք այսպիսի բարձր տրամադրությամբ եւ երեկ Հանրապետության հրապարակում լինելով համոզվեցի, որ այդ բարձր տրամադրությունը տենց ելնում է, չէ, ասում են, հա, դե կառավարություն կամ չգիտեմ վարչապետ, բարձրաստիճան պաշտոնյաներ, ձեր տրամադրությունը բարձր է, բա մյուսները եւ այլն։ Ես երեկ Հանրապետության հրապարակում արձանագրեցի, որ ժողովրդի տրամադրությունը նույնպես շատ բարձր է, ինչը չի նշանակում, որ մենք խնդիրներ չունենք, ժողովուրդ ջան, բայց մի բան էլ ասեմ, էլի, չի լինելու տենց վիճակ, որ խնդիր չունենանք։ Եթե մենք մեր նպատակը էդ է, դա սխալ նպատակ է։ Չի լինելու տենց վիճակ։ Այսօր աշխարհում չկա գեթ մի երկիր, որտեղ խնդիրներ չկան։ Ընդ որում կյանքը էդ է։ Կյանքը էդ է։ Ես էլի եմ ասում, դա էդ էլ է կարևոր արձանագրում։ Երբ որ մի պրոբլեմ լուծում ես, էլի այդ օրինակը ես շատ սիրում եմ։ Երբ որ մի պրոբլեմ կա, որը չես լուծել, քո սեղանին, քո օրակարգում մնում է այդ մի պրոբլեմը, մի տարի, 2 տարի, 3 տարի, 4 տարի, 5 տարի, 10 տարի, 20 տարի, 30 տարի։ Հետո երբ որ այդ պրոբլեմը լուծում ես, թվում է թե դա հաջողություն է, բայց այդ պրոբլեմի ու դա հաջողություն է, բայց այդ պրոբլեմի լուծումից հետո գալիս է, առաջանում է երեք նոր պրոբլեմ, որը պետք է լուծես։ Հիմա եթե դու երեք պրոբլեմները չլուծես, սեղանիդ էլի մնալու է երեք պրոբլեմ։ Մի տարի, 2 տարի, 10 տարի, 30 տարի, բայց այդ պրոբլեմները լուծես, ամեն լուծած պրոբլեմ իր հետ բերելու է երեք պրոբլեմ։ Այսինքն պրոբլեմը, պրոբլեմի առկայությունը, պրոբլեմի ի հայտ գալը եւ դրանց հետ առնչվելը, դա է կյանքը եւ զարգացումը։ Ուրիշ մոդել չկա կյանքի եւ զարգացման։ Հետևաբար պրոբլեմներին ես առաջարկում եմ 2026 թվի հունվարի 1-ին պայմանավորվենք մի բան։ Եկեք պրոբլեմներին վերաբերվենք որպես մեր կյանքի առօրյայի մաս, որով մենք ուղղակի պետք է զբաղվենք։ Եթե այդ պրոբլեմները չլինեն, որով մենք պետք է զբաղվենք, մեր կյանքը կլինի անհետաքրքիր եւ անիմաստ, որովհետեւ հենց բանականության, գիտակցության, քաղաքակրթության նպատակները պրոբլեմներ լուծելն է, որովհետեւ քաղաքակրթությունը ինքը նաեւ պրոբլեմներ ստեղծող երևույթ է։ Քաղաքակրթությունը ինքը զարգացումը պրոբլեմներ ստեղծող երևույթ է։ Բայց քաղաքակրթությունը եւ զարգացումը պրոբլեմը լուծում ես, ուրիշ պրոբլեմ է գալիս, լուծում ես, ուրիշ պրոբլեմ է գալիս եւ այդպես շարունակ։ Հիմա էլի երկարում է, կներեք։ Ինչ ասեմ, ասենք մենք երբ որ դպրոց չէինք, դպրոցի կառուցման խնդիր ունեինք, ասենք օրինակ, ֆինանսական միջոցների խնդիր կար բյուջեն, պրոբլեմ էր, լուծեցինք այդ խնդիրը։ Հետո եկավ երկրորդ պրոբլեմը, բա ինչպես կառուցենք, ինչպես կազմակերպենք այդ ծավալի աշխատանքը։ Եւ այդ ընթացքում շինարարության որակի պրոբլեմներ ի հայտ եկավ։ Եւ այդպես շարունակ։ Հիմա շինարարության որակի պրոբլեմները լուծեցինք, 300 դպրոցը կառուցում ենք, կավարտենք 2026 թվականին, եւ պարզվեց 300 դպրոցը մեզ անհրաժեշտի ընդամենը 20%-ն է, եւս 300, եւս 300, 300, Հայաստանի բոլոր դպրոցները ըստ էության պետքա կամ նորը կառուցվեն, կամ հիմնանորոգվեն, կամ եւ այդպես շարունակ։ Նկատի ունեմ, խնդրում եմ, եկեք պրոբլեմներին վերաբերվենք որպես մեր առօրեականության մաս, որովհետեւ դա մեր սոցիալ հոգեբանությունն էլ կփոխի, դա ստրեսակայունությունն էլ կփոխի, որովհետեւ եթե չկա պրոբլեմ, ուրեմն չկա կյանք, իսկ կյանքը կա, իսկ կյանքը իր հետ միշտ բերելու է պրոբլեմներ եւ երջանկությունը, ազատությունը եւ բարեկեցությունը կախված է նրա հետ, թե դու ինչպես ես կարողանում առնչվել այդ պրոբլեմների հետ, ինչպես ես կարողանում լուծել այդ պրոբլեմները։ Այդ պրոբլեմների լուծման առաջին կարևոր ձևը եւ մոտեցումը պոզիտիվ մոտեցումն է։ Քո ներքին համոզմունքը, որ դա քո աշխատանքն է, դու կանես այդ աշխատանքը, պետք է լինի գիշերները չես քնի, բայց կանես քո աշխատանքը, կլուծես այդ խնդիրը եւ այդ աշխատանքի, այդ խնդրի լուծման եւ այդ աշխատանքի, այդ չարչարանքի արդյունքը կլինի հաջողության բերկրանքը, կլինի ձեռքբերման բերկրանքը, կլինի բարեկեցությունը, կլինի ազատությունը, կլինի երջանկությունը, կլինի ինքնիշխանությունը, անկախությունը, պետականությունը եւ պետականության հարատևությունը։ Հիմա ամփոփելով ուզում եմ շնորհավորեմ եւս մեկ անգամ բոլորիդ Ամանորը եւ Սուրբ Ծնունդը եւ սիրում եմ բոլորիդ։